Ողջույն սիրելի ընկերներ։ Այսօր ունենք եւս մեկ դաս մեր սիրելի կանանց ցիկլի օրերին ուղղված շարքից։ Եւ այսպես մեզ նորից հարկավոր է լինելու գոտի եւ ծածկոց կամ բարձ, որը արդեն ունեինք անցած դասին։ Նստեք, խնդրում եմ, հարմար։ Դրեք ոտքերը խաչված, ուսերը մի լավ պտտեք հետ ու ներքև եւ գլխի գագաթով ձգվեք դեպի վեր։ Ձեռքի ափերը բաց, փակեք ձեր աչքերը, թուլացրեք ձեր ամբողջ դեմքը եւ նկատեք ձեր սեփական շնչառությունը։ Քթով կատարելու ենք մի քանի խորը շունչ արտաշունչ։ Փորձեք եւ ներշունչը եւ արտաշունչը կատարել քթով։ Որից հետո դանդաղ բացեցինք մեր աչքերը եւ երկու ձեռքերով մի լավ ձգվում ենք դեպի վեր։ Ձգվեք, ձգվեք այնքան, ինչքան տեղ ունեք, արմունկները մի լավ ուղղեք եւ ուսերը իջացրեք ցած։ Գնացինք աջ ձեռքով դեպի աջ, դնում ենք ձեռքը հատակին եւ նայում ենք ձախ բազուկի տակով դեպի վեր։ Մոտեցրեք բազուկը ձեր գլխին։ Կրծքավանդակը պտտեք ձախ։ Իրանը մի լավ երկարացրեք ձեր ամբողջ ձախ եւ աջ կողմերով։ Մնացինք 2։ Շնչում ենք 3, 4 եւ 5։ Գալիս ենք կենտրոն, ձգվեցինք վեր ու գնացինք մյուս կողմ։ Շնչում ենք 1, 2, 3, 4 եւ 5։ Նորից ձգվեցինք վերև, արտաշնչով թողնում ենք ցած։ Պտույտներ ձեր կոնքի հատվածով։ 1, 2, 3, շնչով գալիս ենք առաջ, արտաշնչով գնում ենք հետ, 4 եւ 5։ Եվ հակառակ ուղղությամբ, 1, այսօր մեր պրակտիկան մի փոքրիկ ավելի դինամիկ կլինի, բայց ուղղվածությունը լրիվ նույնն է, 2, 3, ամեն դեպքում դինամիկայի մեջ փորձելու ենք չկորցնել մեր շնչառությունը, 4 եւ 5։ Նորից գալիս ենք կենտրոն։ Հիմա ձեռքերով նորից ձգվեցինք վեր, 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 վեր։ Բռնում ենք աջ ձեռքով ձախ արմունկից, ձախ ձեռքով աջ արմունկից եւ մի քանի անգամ կողքից կողք գնալով եւս մեկ անգամ երկարացնում ենք իրանի երկու կողքերը։ Եվ ապա այստեղից փորձում ենք պտույտ կատարել կոնքի հատվածով, 1, ձեռքերը վերևում, 2, մեջքը նույնպես ներգրաված է, 3, 4 եւ 5։ Գնալու ենք հակառակ ուղղությամբ, 1, 2, 3, 4 եւ 5։ Ու նորից գալիս ենք կենտրոն, ձեռքերը իջեցնում ենք կողքերով ցած։ Թողեցինք հանգիստ։ Ոտքերը դրեք թիթեռնիկ դիրքով։ Միացրեք ոտնաթաթի տակերը իրար, նստեք բարձի ծայրով, ահա, եւ բռնեք ոտնաթաթերից։ Եթե հնարավոր չլինի, մենք հիշում ենք, որ ունենք գոտի, գոտին կարող ենք անցկացնել ոտնաթաթերի տակով եւ բռնել երկու կողմերով։ Այստեղից շնչով նայում ենք առաջ ու վերև, փորձում ենք սիրտը լավ հրել առաջ, արտաշնչով մեջքը կլորացնում ենք հետ, նայում ենք պորտին, նորից շունչ, ուսերը հետ, սիրտը առաջ, արտաշունչ 5 անգամ, շունչ, արտաշունչ, շունչ, արտաշունչ, եւս մեկը շունչ եւ արտաշունչ։ Շնչով կենտրոն, ձախ ձեռքով բռնեք գոտին կամ ոտնաթաթերից, պտույտ ենք անում դեպի աջ, աջ ձեռքը դնում ենք հատակին և փորձում ենք մի լավ այստեղ պտտել մեզ։ Փորձեք մարմնով շատ հետ չընկնել, մնալ կենտրոնում։ Նորից կենտրոն, փոխեցինք կողմը և պտույտ ենք անում դեպի ձախ։ Մի լավ պտտեք ձեր իրանը, լավ պտտեք դեպի ձախ։ Նորից գալիս ենք կենտրոն և թողեցինք, հանեցինք գոտին։ Դրեք գոտին մի կողմ, նորից բռնեք ոտնաթաթերից։ Այստեղից փորձում ենք հիմա սիրտը ձգել վեր, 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 ուսեր տանել հետ ինչքան հնարավոր է։ Որովայնով մի փոքր էլ երկարեք առաջ, աչուկներ թողեք թույլ, փակեք ձեր աչքերը, հետևեք ձեր շնչառությանը և մեր շնչառության հետ հաշվարկ դիրքը պահելով 7-ից մինչև 1։ Ներշունչ 7, արտաշունչ 7, դիրքը պահելով մեջքը երկարացման մեջ, ներշունչ 6, արտաշունչ 6, դիրքը պահելով, ներշունչ 5, արտաշունչ 5, ներշունչ 4, սիրտը մի փոքր էլ առաջ, արտաշունչ 4, ներշունչ 3, արտաշունչ 3, ներշունչ 2, սիրտը մի փոքր էլ առաջ, ովքեր կարող են լավ գալ առաջ, լավ եկեք առաջ, առանց ձեր մեջքը կլորացնելու։ Եվ վերջին ներշունչ 1, արտաշունչ 1։ Նորից բացենք աչքերը, գալիս ենք կենտրոն և ծնկները զգուշորեն հավաքեցինք։ Դրեք ոտքերը խաչված, կրկին։ Դրեք խաչված, ձեռքերով ձգվեք վեր, պտույտ ենք անում աջ, ձախ ձեռքը դնում ենք աջ ոտքին, աջ ձեռքը դնում ենք մեջքի հետևում։ Նորից կենտրոն, ձգվեցինք վերև, պտույտ ենք անում դեպի ձախ։ Ձախ ձեռքը մեջքի հետևում, աջ ձեռքը ձեր ձախ ծնկին կամ ազդրին և փորձում ենք խորացնել այստեղ պտույտը։ Նորից կենտրոնով ձգվեցինք վերև և արտաշնչով ձեռքերը իջեցնում ենք ցած։ Պառկեք մեջքին, հատակի վրա և ոտքերը ուղղեք առաջ։ Ձեր գոտու օգնությամբ աջ ոտքը բարձրացնում ենք վեր, անցկացրեք գոտին աջ ոտնաթաթի տակով և ուղղեք ձեր աջ ոտքը։ Մի լավ ուղղեք։ Ձախ ոտքը նույնպես ակտիվ, ոտնաթաթը դեպի ձեզ, երկու ոտքերը ակտիվ։ Եթե հնարավոր է, արմունկները դրեք հատակին։ Ձեր մարմնի կողքերով, լայն չեք բացում, հակառակը բերում ենք ավելի մոտիկ։ Մի փոքր էլ ծունկը ուղղեք։ Նորմալ շնչառություն։ Հիմա գոտին բռնեցինք միայն աջ ձեռքով, խորքից, ինչքան որ կկարողանանք։ Եվ ոտքը տարածում ենք դեպի աջ։ Հատակին չենք դնում, վերևով։ Բերում ենք դեպի աջ, ձախ ձեռքը դրեք ձախ կոնքոսկրին, որպեսզի զգանք, որ մենք չենք ընկնում մի կողմի վրա։ Եվ հնարավորինս ձախ ոտքը նույնպես ակտիվ, ակտիվ, լավ ակտիվացրեք։ Ուղղեք, ոտնաթաթը բերեք դեպի ձեզ։ Պահենք երկու շունչ ևս։ Նորից շունչ բերեցինք կենտրոն, արտաշունչ իջեցնում ենք ցած։ Փոխեցինք կողմը։ Ձախ ոտքը վերև, գոտին անցկացրեք ոտնաթաթի տակով և փորձեք լավ ուղղել, լավ ուղղել, ինչքան տեղ ունեք։ Դրեք արմունկները ցած, ծունկ ուղղեցինք, ծնկի հետևը բացեցինք, աջ ոտքը ակտիվ։ Նորմալ շնչառություն, աջ ոտնաթաթը ակտիվ։ Կրունկով ձգվեք մի լավ վերև։ Հիմա բռնեցինք գոտին ձախ ձեռքով խորքից և տարածում ենք ոտքը դեպի ձախ։ Եթե հնարավոր է, ձեր արմունկը դրեք գետնին։ Աջ ձեռքը աջ կոնքոսկրին։ Մնացինք այստեղ։ Ոտքը չենք դնում ցած, պահում ենք վերևում։ Ոտնաթաթը դեպի մեր գլուխը։ Աջ ոտքը մի փոքր էլ ակտիվ, աջ ոտքը լավ ակտիվացնում ենք, ոտնաթաթը դեպի մեզ։ Նորից շունչ բերեցինք կենտրոն, արտաշունչ իջեցնում ենք ցած։ Դրեք գոտին մի կողմ։ Ձեռքի մատերը խաչեցինք և դնում ենք գլխի հետևով արմունկները տարածելով կողք։ Ծալեք ձեր ծնկները, բերեք դեպի կրծքավանդակ և այստեղից պտույտ ենք անում։ Ոտքերով և կոնքով դեպի աջ, պահպանելով ձեր ուսերը հատակին։ Նայում ենք ձախ։ Մնացինք այստեղ։ Եթե ծնկները հասնում են հատակին, դրեք հատակին։ Նորից կենտրոն և դեպի ձախ, նայում ենք դեպի աջ։ Մեր այս պրակտիկայի ամբողջ նպատակը մարմինը հանդարտեցնել, շնչառությունը դանդաղեցնել, երկարեցնել, թույլ տալ, որ մարմինը գտնվի շնչառության մեջ, ներշնչի և արտաշնչի։ Մեր նպատակն է նյարդային համակարգը կարգավորել կոնկրետ այս պրակտիկայով և հորմոնալ համակարգը նույնպես կարգավորել, որպեսզի ցիկլի ժամանակ եղած ցավերը մեղմվեն։ Նորից գալիս ենք կենտրոն և թողեցինք հանգիստ։ Այստեղից ծնկները ծալելու ենք դեպի կրծքավանդակ, գրկենք երկու ձեռքերով և արտաշնչով մեր ճակատը մոտեցնում ենք ծնկներին։ 3 անգամ։ Շունչ հատակին, արտաշունչ, մոտենում ենք ծնկներին, մի լավ կլորիկ անում ենք։ Շունչ հատակին, արտաշունչ, մի լավ կլորիկ անում ենք։ Եվ վերջինը, շունչ և արտաշունչ։ Գալիս ենք կենտրոն, պահեք ձեր աջ ծունկը ավելի շատ դեպի ձեզ, երկու ձեռքով դեպի ձեզ բերեք, իսկ ձախ ոտքը ուղղեք առաջ։ Մի փոքր էլ աջ ծունկը դեպի ձեզ, մի փոքր էլ։ Ուսերը ձգտում ենք պահպանել հատակին։ Ցանկացած պահի, երբ որ ուզում եք փակել ձեր աչքերը և մնալ դիրքի մեջ փակ աչքերով, ազատ զգացեք, որպեսզի հենց այդպես էլ անեք։ Եվ հետևեք դիրքին, հետևեք ձեր զգացողություններին, ձեր շնչառությանը։ Փոխեցինք կողմը։ Լավ, ծունկը մոտեցրեք ձեզ։ Մի փոքր էլ, իսկ աջ ոտքը ուղղեք։ Նորմալ շնչառություն։ Արտաշունչ, թողեցինք ցած։ Հիմա երկու ոտքերը ծալելով հատակին, տեսեք, մեր աջ կրունկը դնում ենք ձախ ծնկից մի փոքր վերև։ Եվ հենց այս պահից ձգտում ենք կոնքը հավասարացնելով աջ ծունկը հրել առաջ։ Կտրեք ձեր թիակները, բարձրացեք վեր, կտրեք ձախ ոտքը հատակից և մոտեցրեք ձախ ազդրը դեպի ձեզ։ Փորձեք ձեռքերով բռնել ձախ ծնկի վրայից, աջ ձեռքը անցնում է երկու ոտքերի արանքով, ձախ ձեռքը ձախ կողմից գրկում ենք ծունկը։ Եթե սա հնարավոր չլինի, մենք նույնը կկատարենք գոտիով։ Գոտին անցկացնում ենք ոտքերի արանքով և ծնկի վրայից բռնելով մոտեցնում մեզ։ Նորից մեջքը դրեք հատակին։ Ու ձգտում ենք անընդհատ մոտեցնել մի փոքր էլ դեպի մեզ։ Ուսերը պահեք հատակին։ Մեր նպատակն է, որպեսզի վերևի ոտքը, աջ ոտքը, կրունկ և ծունկ մեկ գծով լինի։ Միայն ծունկը չգա առաջ դեպի ձեզ, այլ նաև կրունկը։ Կոնքը մնա հավասար։ Մնացինք, շնչենք, մի քանի շունչ էլ։ Աջ կոնք ազդրային հատվածում դուք կզգաք լավ ձգում։ Ինչքան տեղ ունեք, մոտեցրեք, մոտեցրեք, ինչքան տեղ ունեք։ Դունչը դեպի կրծքավանդակ։ Փորձում ենք, որ դունչը շատ հետ չընկնի։ Արտաշունչ, իջեցրեցինք ներքև և փոխում ենք կողմը, նույն կերպ, ինչ որ աջը։ Ձախ կրունկը դրեցինք աջ ծնկից մի փոքր վեր, կտրեք իրանը, թիակները վերև, կտրեք աջ ոտքը, մոտեցրեք դեպի ձեզ և բռնեցինք աջ ծնկի վրայից։ Որից հետո դանդաղ մեջքը իջեցնում ենք ցած։ Եթե շատ է ձգումը, բռնեցինք գոտին և անցկացրեցինք ծնկի վրայից։ Նորից բերում ենք դեպի մեզ։ Փորձեք ծունկը և կրունկը դարձնել մեկ գծով։ Ուսերը ցած, դունչը դեպի ներս։ Ձգումը զգալով քիչ-քիչ, արտաշնչելով, թույլ տվեք, որ այն խորանա, մի փոքր էլ խորանա։ Միայն արտաշնչի միջոցով։ Հիմա նորից իջեցրեցինք ցած, գոտին դրեք մի կողմ, ոտքերը դնում ենք թիթեռնիկով, փորձում ենք մոտեցնել մեզ, կրունկները ինչքան կստացվի։ Ձեր պոչուկը լավ հրեք ներքև և համոզվեք, որ գոտկային հատվածը հատակից շատ կտրված չէ։ Եթե զգում եք, որ շատ կտրված է, փորձելու ենք հատուկ պոչուկային հատվածը ուղղել դեպի ներքև։ Ձեռքերով ձգվում ենք հետ, բռնեք աջ ձեռքով ձախ արմունկից, ձախով աջ արմունկից, ձեր գլխի վերևում դրեք հատակին և մի քանի շունչ արտաշունչ կմնանք այստեղ։ Թուլացրեք աճուկները, լրիվ թողեք թույլ։ Շնչեք որովայնով և արտաշնչով նկատեք, որ գոտկային հատվածը մի փոքր իջնում է ներքև դեպի հատակը։ Հատուկ ուշադրություն բերեք ձեր արտաշնչին և արտաշնչով ձգտեք թուլացնել մարմինը։ Ձեռքերը վերևում փոխեցինք, որ ձեռքը վերևում էր, իջեցրեք ցած։ Ձախով բռնեք աջ արմունկից, աջով ձախ արմունկից և մնանք մի քանի շունչ արտաշունչ։ Հիմա նորից ձեռքերը իջեցնում ենք ցած, ծնկները մոտեցնում ենք իրար, պտտվում ենք աջ կողմի վրա և հենվելով ձեր ձեռքերին նստում ենք հարմար դիրքով։ Նստեք հարմարավետ բարձիկին կամ հատակին։ Ուսերը մի լավ պտտում ենք հետ ու ներքև, գլխի գագաթով ձգվում ենք դեպի վեր։ Ձեռքի ափերը միասին նամաստե դիրքով, տաքացրեք ձեռքերը, գրկեք ինքներդ ձեզ։ Նամաստե և բացեք ձեր աչքերը։ Բոլորին օրվա լավ շարունակություն։